Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ Հանուն Հանրապետության կուսակցության առաջնորդ Արման Բաբաջանյանին, պարոն Բաբաջանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Շնորհակալություն։ Երեկ Հանուն Հանրապետության կուսակցության անդամները ձեր գլխավորությամբ այցելեցին Վարդենիսի սահմանագոտի, հասկանանք ինչ նպատակ էր հետապնդում այցը, ինչ հանդիպումներ ունեցաք, ինչպիսին էր մարտական ոգին, բարոյահոգեբանական վիճակը, համեցեք։ Նախ պիտի ասեմ, որ առհասարակ սահմանային բնակավայրերը եւ առաջնագիծը մշտապես եղել եւ մնում է մեր կուսակցության համար չափազանց կարեւոր ուշադրության ուղղություն եւ վերջին արտահերթ համագումարից հետո մեր առաջին այցներ եւ առավելապես նաեւ պատերազմից ի վեր ստեղծված նոր սահմանային հատվածներում փոփոխությունները սահմանների շուրջ լարված իրողությունները մեզ իհարկե որպես առաջնահերթություն առաջադրում են լինել այդ հատվածներում նախ հասկանալ սահմանամերձ բնակավայրերի, սահմանապահ բնակավայրերի մեր հայրենակիցների որպիսությունը, հասկանալ, թե որքանով են անվտանգ նրանք եւ որքանով է ապահովված նրանց բնականոն կյանքի համար անհրաժեշտ պայմանները կապված օրինակ Վարդենիսի մի քանի բնակավայրերում անասունների առևանգման հանգամանքի նաեւ սոցիալական, սոցիալ-տնտեսական շատ օբյեկտիվ պատճառներով ստեղծված այս ոչ սովորական պայմանների բերմամբ վատթարացել է նաև սահմանապահ այդ հատվածի բնակավայրերի ուրեմն կենցաղային ամենատարրական այսպես պայմանները եւ այդ իմաստով ես կարծում եմ որ պետությունը առաջնահերթ որպես իր անելիքների շարքում պիտի չափազանց կարևոր տեղ հատկացնի սահմանամերձ եւ սահմանապահ բնակավայրերին եւ ոչ միայն Գեղարքունիքի իմ նշած սահմանային հատվածում, այլև արդեն սահմանային են գրեթե բոլոր մարզերը բացառությամբ Կոթայքի, Երևանի եւ մենք այդ իմաստով Արագածոտնի, բայց մենք պիտի այդ ուշադրությունը կարողանանք հատկացնել բոլոր ուղղություններով, որովհետեւ սահմանային բնակավայրերը ունեն չափազանց կարևոր նշանակություն այդ հատվածներում մեր երկրի պաշտպանությունը արժանիորեն կազմակերպելու համար։ Չի կարող զինվորի թիկունքում դատարկված գյուղ լինել։ Մենք պիտի այնտեղ ապահովված, զարգացող, բարգավաճող գյուղեր ունենանք, գյուղաբնակ այսպես բնակչություն ունենանք եւ մեր հավատամքն է եւ մեր համոզումն է, որ սահմանամերձ բնակավայրերի բնակիչները շատ ավելի բարեկեցիկ կյանքով պիտի ապահովված լինեն, քան Երևանում հյուսիսային պողոտայի բնակիչներն են։ Մենք չենք կարող հյուսիսային պողոտայում անվտանգ մեզ զգալ, եթե մենք այդքան աղքատ, անօգնական եւ սոցիալապես անապահով վիճակում շարունակենք հանդուրժել մեր հայրենակիցներին սահմանային բնակավայրերում։ Չի կարող այդպիսի բան լինել։ Եթե մենք իրապես որոշել ենք ամրացնել մեր սահմանները, մենք պիտի ենթակառուցվածքների, դպրոցների, մանկապարտեզների, գազաֆիկացման, հոսանքի եւ այլ հարմարությունների այսպես մեծ հնարավորություններ պիտի ստեղծենք սահմանային բնակավայրերում, արտոնություններ պիտի սահմանենք բիզնեսի համար, այնպիսին, որոնք ձևական չպիտի լինեն եւ բիզնես հիմնելու եւ բիզնեսը շարունակելու համար սահմանային բնակավայրերը ավելի հարմար պիտի լինեն, քան նույնիսկ մայրաքաղաքի կենտրոնում է։ Եվ այսպես պիտի թե տնտեսությունը եւ թե նաեւ քաղաքականությունը պիտի ապակենտրոնացնենք Երևանից դեպի սահման, որտեղ սահմանային բնակավայրերը եւս չափազանց կարեւոր է, որպեսզի խորապես քաղաքականացվեն եւ մարդիկ իրապես գիտակցեն քաղաքական այն իրողությունները, որոնք պայմանավորում են մեր երկրի ներքին կյանքը, բայց որոնք սերտորեն կապ ունեն նաեւ արտաքին քաղաքական իրողությունների հետ եւ մենք հասկանում ենք, որ մեր ժողովրդի մոտ նաեւ սկսել է որակապես մի նոր շրջան գիտակցելու, ըմբռնելու արտաքին քաղաքական այն իրողությունները, որոնք կարծրատիպային կերպով նստած էին մեր
այսպես հիշողության մեջ, բայց այդ ուրեմն գործիքները եւ այդ պատկերացումները այլևս չեն աշխատում։ Մենք ըստ էության հույս ունեինք, որ մեր սահմաններն անառիկ են, որովհետև Ռուսաստանի հետ մենք ունենք ռազմավարական դաշնակցային հարաբերություններ, այսօր մենք տեսնում ենք բոլորովին այլ իրականություն, երբ սեփական սահմանները պաշտպանելու համար մենք ներքին մեր ուժերն ու կարողությունները պիտի կարողանանք իմի բերել եւ դրանք դարձնել այդ պաշտպանության համար, սահմանների անվտանգության համար անհրաժեշտ նախապայման եւ ուրեմն հնարավորություն դիտարկել։ Հետևաբար ես կարծում եմ, որ նաեւ քաղաքականության ապակենտրոնացման այս գործընթացը եւ քաղաքական ուժերի ներկայությունը տարածքներում, սահմանային բնակավայրերում կենսական կարեւորություն ունի այդ իմաստով եւ այդ տեսանկյունից եւս։ Երկրորդ կարևոր ուղղությունը եւ նպատակը մեր այցելության իհարկե բանակն է եւ բանակի արժեվ կանգնած խնդիրները եւ բանակի արտիականացման հրամայականը, որը շարունակում է երկրորդ պատերազմից հետո արցախյան կարևոր ուղղություն լինել եւ սա լինելու է քննությունը մեր պետության եւ պետականության, եթե մեզ հաջողվի իրապես որակյալ, պրոֆեսիոնալ բանակ կառուցել, սա կլինի հաղթանակը Հայաստանի եւ երաշխավորված այլևս կարելի է համարել մեր պետականության ընթացքը եւ ուրեմն պետականության գոյությունը։ Այլապես մենք նույնիսկ այսպիսի ընտրությունների ժողովրդավարական ընտրությունների անցկացումից հետո եթե ընդունակ չեղանք բանակը որակական նոր մակարդակի վրա բարձրացնելու եւ ստեղծված իրողություններին ասիմետրիկ պատասխաններ ուրեմն պատրաստելու, որտեղ սիմետրիկ պատասխաններ Հայաստանը ի վիճակի չի տալ նաև օբյեկտիվ պատճառներով, որովհետև մենք ավելի սահմանափակ ռեսուրսներ ունենք, սահմանափակ բնակչություն ունենք, ի տարբերություն մեր ախոյանների, իդեմս Ադրբեջանի եւ առավել եւս իդեմս Թուրքիայի։ Հետևաբար մեր լուծումները միաժամանակ ոչ միայն պիտի լինեն պաշտպանական եւ ռազմական, բայց եւ քաղաքական։ Եվ այս իմաստով արտաքին քաղաքական գետնի վրա նոր նշանակումը գործնախարարի կարծում եմ ահռելի բեռ է եւ մենք այդ իմաստով հավատում ենք, որ Արարատ Միրզոյանին կհաջողվի իրապես վերբեռնել այդ կարևոր ինստիտուտը, արտաքին քաղաքական գերատեսչությունը եւ դիվանագիտական մակարդակում եւ նաեւ արտաքին քաղաքական նոր կառուցակարգերում գտնել այնպիսի լուծումներ, որոնք ոչ պակաս կարևոր կլինեն մեր երկրի անվտանգության ապահովման համար։ Եվ իհարկե պիտի արձանագրենք, որ մեծագույն մեր խնդրեմը իհարկե գլխավոր շտաբն է բանակի եւ գլխավոր շտաբի վերջին նշանակումները կամ վերանշանակումները, այսպես փոխատեղումները մենք հույս ունեինք, որ Արցախյան երկրորդ պատերազմում իսկապես առանձնակի, այսպես աչքի ընկած միջին սպայական կազմը կգա, կհամադրի բարձրագույն հրամանատարական ուրեմն մեր զինվորականության շարքերը։ Մինչդեռ մենք տեսնում ենք նրանք, ովքեր արատավորված են եղել տարիներ ի վեր բանակում իրենց գործունեությամբ, իրենց աշխատանքով, ամեն մեկը մի քանի քրեական գործ շարլակած եւ ամենակարևորը քաղաքական չեզոքությունը խախտած այս զինվորականները կրկնակի պաշտոնների նշանակվելով փաստորեն նրանց է վերապահվում բանակի արդիականացման, բանակը առաջ տանելու եւ երկրի անվտանգությունը միաժամանակ ապահովելու կարևոր գործը։ Սա անթույլատրելի է եւ ես անձնապես պիտի ասեմ, որ իմ շփումներում, հատկապես միջին սպայական բանակային ուրեմն կազմի հետ իմ հարաբերությունները ավելի ու ավելի ամրապնդում են այն դիրքորոշումը, որ հատկապես վերջին պատերազմում առանձնակի, այսպես հերոսություններով առանձնացած մեր զինվորականներին պիտի կարողանանք բերել առաջին
այսպես մեր ուշադրության տակ եւ նրանց պետք է պատասխանատու պաշտոնների նշանակել մեր պաշտպանական գերատեսչությունում, գլխավոր շտաբում եւ նրանց պիտի վերապահել բանակի արդիականացման կարևոր առաքելությունը։ Եվ այստեղ ես չեմ կարող չհիշատակել նախորդին տեղի ունեցած այդ ողբերգական երեք զինվորների սպանությունը, որի վերաբերյալ այսօր արդեն պաշտոնական հաղորդագրություն է եղել, ըստ էության գողական բարքերը շարունակում են մնալ բանակում, որովհետև օլիգարխիկ, քրեաօլիգարխիկ, այսպես բնույթով զինվորականները, որոնք գողական, կիսագողական իրենց հատկություններով ներդրված են, ներքաշված են բանակի մեջ, նրանք էլ փաստորեն այդ ենթամշակույթը, գողական այդ բարքերը շարունակում են ոչ միայն թույլատրել, այլև շատ դեպքերում նույնիսկ խրախուսել, որ այդ բարքերը տեղ ունենան բանակում, որովհետև դրանք հավելյալ եկամուտներ են ապահովում ոչ միայն գողական աշխարհին, այլև նույն զինվորականությանը, ում ուրեմն գլխավորությամբ այդ զինվորները ծառայում են։ Այստեղ ես կարծում եմ, որ բանակ գլխավոր շտաբը բազմաթիվ անելիքներ ունեն։ Ես հիշում եմ, որ Արտակ Դավթյանի գլխավոր շտաբի պաշտոնում գտնվելու ժամանակ մենք ահռելի սպանությունների եւ ինքնասպանությունների այսպես շքերթ ունեցանք 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին, դա նույնիսկ պատճառ դարձավ, որպեսզի գլխավոր շտաբի ղեկավարին մենք հրավիրենք ազգային ժողով եւ ազգային ժողովում փակ նիստի ընթացքում ամենասուր այսպես քննարկումը ունեցանք եւ անթույլատրելի լինելու վերաբերյալ այս իրականությունը այլևս անհանդուրժելի դարձնելու վերաբերյալ ուրեմն մենք մեր տեսակետը ազգային ժողովում փոխանցեցին գլխավոր շտաբի պետին, բայց մենք տեսնում ենք, որ Արտակ Դավթյանի վերադարձով վերադառնում են կրկին այս բարքերը, որի արդյունքում մենք ունենում ենք այսպիսի կորուստներ։ Մենք չենք կարող, մենք խոսում ենք 3 զինվորականի սպանության մասին, բայց գործ ունենք արդեն կատարողի հետ, ում կյանքը հաստատապես արդեն կործանված է եւ նրանք, ովքեր այս կամ այն կերպ ներքաշված են, վստահաբար եւս քրեական պատասխանատվության են ենթարկվելու։ Ես տեսնում եմ, որ արդեն պատասխանատվության են կանչվել եւ աշխատանքից հեռացվել են այլ զինվորականներ եւս, որոնք այս կամ այն կերպ այլևս չեն կարող իրենց ծառայությունը շարունակել բանակում։ Բայց մենք բանակում ցանկացած զինվորականի համար պիտի դողայինք։ Ցանկացած զինվորի համար պիտի մեր սիրտը ցավար եւ չպիտի թույլ տայինք, որպեսզի այսպիսի միջադեպեր առհասարակ տեղ ունենային եւ այս իրականության առաջ այսպիսի խոշոր սպառնալիքների արկայության պայմաններում, երբ մեր սահմանների շուրջ տեսեք ինչ է կատարվում, մենք երկրի ներսում թույլ տանք, որպեսզի բանակը այսպիսի վարկագծի պատճառով, գողական այս բարքերի պատճառով, որը հաստատապես նաև զինվորականության տեղի հրամանատարության թողտվության հետևանք է, ուրեմն այս իրականությունը առհասարակ գոյություն ունենա։ Սա ես կարծում եմ, որ պիտի ահազանգ դառնա բոլորի համար, այդ թվում նաև քաղաքական ուժերի, նաև քաղաքական ուժերի, որոնք ներկայացված են ազգային ժողովում, երկրի ռազմաքաղաքական ղեկավարության, անվտանգության խորհրդից մինչև պաշտպանության նախարար, գլխավոր շտաբ եւ իհարկե երկրի վարչապետ, սա պիտի բոլորիս համար լինի ահազանգ, թույլ չտալու այլևս այսպիսի դեպքերի կրկնություն։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ ցավակցություններս հայտնել այդ սպանության զոհ դարձած մեր լուսավոր ժամկետային զինծառայողների 3 այդ մեր եղբայրների, որոնք իրենց օջախների կրակն էին եւ այդ կրակները այլևս մարել են։ Պարոն Բաբաջանյան, այս ամենաթողությունը, մղձավանջը դեռ որքան պետք է շարունակվի։ Դուք նշեցիք, որ Զորամասի հրամանատարին են աշխատանքից ազատել նաև ռազմական ոստիկանության բաժնի պետին, բայց արդյոք այս սպաները միայն աշխատանքից ազատվելով պետք է պատասխանատվություն կրեն։ Ես հույս ունեմ, որ քննչական կոմիտեն եւ իրավապահ մարմինները նրանց պիտի մեղսակցության բաժինը հաստատապես դուրս բերեն, վերհանեն,
նրանց աշխատանքից ազատումը չի ազատում քրեական պատասխանատվությունից։ Ես վստահ եմ, որ նրանք դեռ ներկայանալու են իրավապահներին եւ տեղի ունեցածի վերաբերյալ իրենց բաժին պատասխանատվությունը ստանձնելու են եւ կրելու են այդ պատասխանատվությունը։ Հույս ունեմ, որ երկրում առավելապես այս ընտրություններից հետո տեղի ունեցած վերափոխումները, նաեւ խոստումները իրավապահ համակարգի, դատական համակարգի վիճակը կարգի բերելու ուղղությամբ, նաեւ այս գործով մենք շատ առարկայական այսպես օրինակի ականատեսը կդառնանք։ Դուք էլ նշեցիք, որ բանակի արդիականացումը, վերակառուցումը արդեն օրվա հրամայական է դառնում եւ դա վաղուց այդպես պետք է լիներ։ Մեր բանակը կարողանում է իր արժեվ դրված պարտականությունները լիարժեք կատարել եւ այդ վերափոխման, վերակառուցման ուղիները որոնք են առանցքային կետերը։ Անկեղծորեն պիտի ասեմ, որ այն ոգին, այն չտեսնված խիզախ հայացքները, որ ես երեք տեսա սահմանային տարբեր հատվածներում, ուղղակի չտեսնված ոգևորություն էր առաջացնում, դա որևէ աղերս եւ որևէ կապ չունի այն իրականության հետ, որ մեզ հրամցնում են որոշ այսպես կոչված ընդդիմադիր լրատվամիջոցներ, նաեւ սոցիալական մեդիայի առանձին այսպես ուղղություններ, մարդիկ, զինվորները, շարքայինները եւ ժամկետային զինծառայողները փայլուն կերպով իրականացնում են իրենց արժեվ դրված խնդիրները եւ այն հատվածներում, որոնք վերջին ամիսներին մեր զինվորականներին հաջողվել է դիրքավորվել, մասամբ կահավորել այդ դիրքերը, մի մասը ամբողջությամբ, մի մասը շատ դերևս զուսպ կահավորանքով, նրանք այնուամենայնիվ կատարում են իրենց ծառայությունը դեմ հանդիման թշնամու հետ, նրանց հայացքի մեջ նայելով, ուրեմն զենքերը լիցքավորված եւ արժանիորեն կատարում են իրենց արժեվ դրված առաջադրանքը։ Այս իմաստով ես կարծում եմ, որ մեր քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների պարտականությունն է արժանի լինել այն ծառայության, որ մեր զինվորները իրականացնում են այսօր սահմանային այդ բնակավայրերում։ Ամեն անգամ, երբ մենք բանակի, զինվորական ծառայության մասին, հրամանատարների, այս կամ այն ծառայության աշխատանքի վերաբերյալ այսպես կամ հարական կամ դրանք կասկածի տակ դնելու վերաբերյալ այսպես հայտարարություններով ենք հանդես գալիս, ուղղակի նսեմացնում ենք այն ծառայությունը, այն ծառայության գինը, որ այսօր զինվորականները, որոնք տուն, տեղ, ընտանիք մոռացած նվիրվել են հայրենի հողի պաշտպանությանը։ Ես ուզում եմ, որ բոլորը անխտիր, նրանք ովքեր առնվազն մի փոքր պատասխանատվություն են զգում այս երկրի առաջ, ավելի հասուն գտնվեն եւ ավելի զուսպ գտնվեն բանակի եւ զինվորականության վերաբերյալ իրենց հայտարարություններում եւ մշտապես հիշեն, որ մեր երեխաները ոչ աշխարհազորի կարիք ունեն աջակցության, ոչ մոբ ռեսուրսի, ընդհանուր մի հատվածում ասացին, որ մենք չենք ուզում որևէ մեկը գա մեզ փոխարինի, մենք մեր դիրքերը կպահենք սրբորեն եւ հորդորում էին միայն թույլ չտալ, որպեսի դիրքային որևէ փոփոխություն տեղի ունենա, որտեղ իրենք արդեն համարում են, որ այդ դիրքերում վերջնականորեն պիտի ամրագրվեն եւ հաստատվեն հայկական սահմանի համար անհրաժեշտ ուրեմն միջոցները։ Սա կարծում եմ պիտի լինի քաղաքական բոլոր ուժերի անելիքը գնալ, հավաստիանալ, որ սահմանի որևէ հատվածում, իսկ ես գնացել էի գոնե այն հատվածները, որոնք ամենախնդրահարույցն են եւ ամենաշատն են քննարկվում սոցիալական մեդիայում եւ լրատվամիջոցներում եւ այնտեղ համոզվեցի, որ ունենք բոլորովին այլ իրականություն, ի տարբերություն օրինակ յուղաբնակ մեր այսպես սահմանամերձ բնակավայրերի, մեր ազգակիցների, հայրենակիցների, որոնք շատ ավելի թերահավատ են, շատ ավելի այսպես հուսահատ են ստեղծված իրավիճակից, զինվորականությունը բոլորովին այլ ոգով է տոգորված եւ իր առաքելությունը կատարում է արժանիորեն։
Պարոն Բաբաջանյան, կառավարության առաջարկած հնգամյա ծրագրում խոսվում է սահմանների ամրապնդման, Ռուսաստանի հետ հարաբերությունների, արտաքին քաղաքականության մասին։ Սրանք բավարար պայմաններ են Հայաստանի Հանրապետությունում դինամիկ եւ արագ զարգացում ապահովելու համար։ Նաեւ անվտանգության մասին խոսելիս զինված ուժերի բարեփոխումների մեկնարկի լայնածավալ գործընթացի մեջ նշվում է կառուցվածքային եւ բովանդակային փոփոխությունները։ Մենք ավելի շատ բովանդակային թե կառուցվածքային փոփոխությունների անհրաժեշտություն ունենք։ Մենք կարիք ունենք համակողմանի բոլոր ուղղություններով փոփոխությունների, որտեղ ըստ էության մեր բանակը սովետական ժամանակների եւ այդ մտածողության եւ այդ կոնցեպտի վրա սարքված բանակ էր։ Եվ դրա հրամանատարությունը եւ ամբողջ բանակի ծառայության ուրեմն բոլոր կառույցները խրամատներից բռնած, դրանք երկրորդ աշխարհամարտից մնացած ուրեմն հիշողություններ են։ Ես կարծում եմ, որ տեխնիկական հագեցվածությամբ եւ միջոցներով, այդ թվում նաեւ ԱԹՍ-ների անհրաժեշտ ուրեմն ապահովումը պիտի դառնա մեր սահմանային ամբողջ բնակավայրերի պաշտպանության համար անհրաժեշտ այն հիմնական միջոցը, որը պիտի սպասարկվի թիկունքում ուրեմն ապահով վայրերում հերթապահող զինվորական պրոֆեսիոնալ զինվորականների ներկայությամբ։ Մենք չենք կարող սահմանային ամբողջ երկայնքը, որը ավելացել է 512 կիլոմետրով նոր սահմանային այդ հատվածները, չենք կարող ապահովել խրամատներով եւ այնտեղ լցնել ուրեմն զինվորականության նորանոր այսպես խմբեր, որտեղ նախ չունենք այդ ռեսուրսը եւ օբյեկտիվորեն մենք հասկանում ենք, որ այդ սահմանային բնակավայրերի պաշտպանության հարցը չենք կարող ամբողջությամբ դնել զինված ուժերի վրա։ Դուք շատ լավ նշեցիք, որ արտաքին քաղաքական ուրեմն նաեւ գործիքակազմը պիտի անվտանգության ապահովման ուղղությամբ օգտագործվի ամբողջությամբ իր բոլոր հնարավորությունները եւ ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակը եւ միջազգային ուժերի մասնակցության հայտերը տարածաշրջանում ներկա լինելու եւ ակտիվանալու թույլ է տալիս, որպեսզի մենք կարողանանք իրապես արտաքին քաղաքական անհրաժեշտ դիվերսիֆիկացիա իրականացնել եւ մեր գործընկերների շրջանակի բազմազանեցմամբ ել ավելի ամրապնդել եւ ավելացնել մեր երկրի անվտանգությունը։ Միևնույն ժամանակ ես տեսնում եմ, որ Ռուսաստանի հետ աշխատանքի բավարար աշխատանքի կարիք կա, դեռ պատշաճ մակարդակով չենք կարողանում ռուսների համար հասկացված լինել։ Ես կարծում եմ, որ ռուսների հետ տևական աշխատանքի տնային աշխատանքի Երևանում եւ Մոսկվայում երևելի եւ աներևույթ աշխատանքի կարիք կա։ Մենք պիտի կարողանանք իրապես պատվով դուրս բերել մեր երկիրը, մեր ժողովրդին այս ստեղծված իրավիճակից, պատերազմից հետո ստեղծված այս պայթյունավտանգ իրավիճակից եւ որևէ կերպ չպիտի թույլ տանք արկածախնդրություն անվտանգության վակուումի հնարավոր մի իրավիճակ, որը կարող է կործանարար լինել մեր երկրի համար։ Հետևաբար պետք է փորձել գործի դնել եւ գործարկել բոլոր պայմանագրերը, որ մենք ունենք Ռուսաստանի հետ։ Եվ պիտի փորձենք աշխատեցնել հապկում մեր բոլոր գործիքներն ու հնարավորությունները։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ մեր մյուս այլ ուղղություններով գործընկերների հետ պիտի հաստատենք պայմանագրային, գործընկերային այնպիսի հարաբերություններ, որոնք թույլ կտան իրապես անհրաժեշտության դեպքում այն շրջանակներում, որ թույլ կտա հապկում մեր անդամակցությունը, հայ-ռուսական հարաբերությունների ներկա շրջանակը խորացնել հարաբերությունները ռազմական եւ քաղաքական, տնտեսական ուղղություններով ուրեմն մեր մյուս գործընկերների հետ Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում։ Այս իմաստով ես կարծում եմ, որ կառավարության ծրագիրը, հնգամյա ծրագիրը պիտի մեծապես
համաժամանակյա ուշադրություն հատկացնի ոչ միայն ուրեմն սահմանների անվտանգության, ոչ միայն պաշտպանական եւ արտաքին քաղաքական ուրեմն կենսական կարևոր ուղղություններին, այլև տնտեսությանը, որտեղ մենք չենք կարող սպասարկել այս բոլորը, այս կարիքները, եթե մենք չունենանք ուրեմն աճող տնտեսություն, զարգացող տնտեսություն։ Եվ այդ իմաստով ես տեսնում եմ, որ միջազգային հանրության աջակցություն կա, պատրաստակամություն կա։ Հայաստանը պիտի պատրաստ լինի յուրացնել, իրացնել այդ օգնությունները, այդ դրամաշնորհները, այդ աջակցության հրավերները։ Մենք եթե այսպես ձեռքներս ծալած նստենք, սպասենք Եվրոպայից 3 միլիարդ կամ Միացյալ Նահանգներից նույնքան գումարների մուտք Հայաստան, մենք չենք կարող դրանք ուղակի մարսել, որտեղ Հայաստանում ուղակի տնտեսություն չկա, որտեղ մենք չունենք 30,000 միջին եւ փոքր օրինակ ձեռնարկություններ, ովքեր կարող են դառնալ շահառուները այն աջակցության, որ Եվրամիությունը առաջարկել է 5 տարիների համար։ Դա ահռելի հնարավորություն է նյութական, բայց եւ ավելի կարեւոր է, որ այդ նյութականը դառնա քաղաքական աջակցություն, որովհետեւ այդ գումարների ճիշտ բաշխման եւ յուրացման դեպքում փոխվելու է երկրի քաղաքական ամբողջ դիմապատկերը եւ այդ իմաստով 5 տարի հետո մենք այլևս քրեաօլիգարխիկ տնտեսական համակարգին կարող ենք փոխարինված տեսնել իրապես տնտեսության մեջ միջին շերտի ակտիվացման նշաններ, ինչը կարող է շատ առարկայական դերակատարություն ունենալ մեր քաղաքական կյանքում։ Այն իմաստով, որ հենց այդ միջին խավը կդառնա ուրեմն հիմնական նյութական ապահովողը քաղաքական ուժերի եւ դա որակապես կփոխի քաղաքական դերակատարների, քաղաքական խաղացողների ուրեմն ներկապնակը եւ մենք այս իրականությանը իսկապես կարողանանք տարիների շատ կարճաժամկետ հեռանկարում ուրեմն նոր որակի քաղաքական ուրեմն միջավայր ստեղծել մեր երկրում։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի Հանուն Հանրապետության կուսակցության առաջնորդ Արման Բաբաջանյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։